Մեր պարագայում մենք սկսում ենք մաքուր թղթից։ Մեր պարագայում որևէ փաստ, որևէ մեղադրանք չի կարող լինել մեր դաշինքի նկատմամբ, որ այ դու կա ես ինչ բան է, ժամանակին կարայի կանեի եւ չեք կարողացել անել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօրվա դրությամբ բոլոր ուժերին էլ, որոնք որ մասնակցում են ընտրություններում, փորձել են։ Եվ միակ նոր մոտեցումներով հանդես եկող քաղաքական ուժը այս պահին դա Ելդաշինքն է։ Ես դրա համար եմ ասում, որ Ելդաշինքի շանսերը, հնարավորությունները շատ բարձր են։ Լավագույն արդյունքներ արձանագրելու համար։ Մարիկյան, հիմա մի ուժի մասին չի խոսքը գնում, հա, երեք բոլոր 13 զոնաներում, այո։ Հիմա քանի որ զոնաներով է բաշխված, 13 զոնաներում եւ կառույցներ, եւ տեխնացուներ, այնքան որքան որ պետք է ընտրական օրենսգրքով սահմանված կանանց քվոտաներով, բոլոր առումներով մենք որևէ խնդիր չունենք, անգամ տեղեր ունենք, որ մարդիկ ուզում են առաջադրվեն, բայց արդեն հնարավորություն չունեն։ Պարոն Մանկյան, հետընտրական որ ուժերի հետ եք բացառում հետընտրական դաշինքը կոալիցիան, որպես իշխանությունը վերցնեք։ Գիտեք, դաշինքում նման քննարկում չի եղել, եւ հետընտրական process-ները, երբ որ կլինեն, այն ժամանակ բնականաբար case by case կքննարկվի։ Որտեվ կոնկրետ իմ տեսակետը այն է, որ որևէ բան պետք չէ բացառել։ Որտեվ քաղաքականության մեջ գիտեք, կարող է այնպիսի իրավիճակ լինի, որ Հայաստանը այնպիսի մարտահրավերների առաջ է կանգնած այսօր, որ ինչ որ բաներ բացառել, դա այնքան էլ քաղաքական իմաստով խելացի չի լինի։ Թե բայց ձեր գործընկերությունը քաղաքական խոսքը գնում է անդիմության, անդիմադիր ուժը։ Օրինակ դաշին կազմելիս կարևոր նախապայմաններ համարում մարտի 1-ի հանգամանքը։ Մենք էլ ենք կարևոր, մենք էլ ենք կարևոր։ Քաղաքականի դեպքում է դեպքում Ծառուկյանի կամ Մենք էլ ենք համագործակցություն։ Ես էլ եմ, քանի որ կոնկրետ ուժ եք ասում, ես էլ եմ կարևոր համարում մարտի 1-ի հետ կապված չի եղել որևէ նախագիծ խորհրդանում, որ ես կողմ չքվիարկեմ, որպեսզի ստեղծվի ժամանակավոր հանձնաժողով, ուսումնասիրվի այդ հարցը, եւ գիտեք զարմանալին որն է այսօր, որ մարտի 1-ը բացահայտելու կոչերանում են արդեն այնպիսի մարտիկ, որոնք անմիջական դերակատարում են ունեցել այդ ժամանակ։ Հիմա այո, Սերյան Օհանյանը եղել է գլխավոր շտաբի պետը եւ մարտ ասում է, որ մարտի 1-ը գանք բացահայտենք։ Հիմա մի քիչ անցնի կարող ասի ազատություն քաղ բանտարկել։ Դա մի քիչ անցնի, չգիտեմ, բայց հիմա գիտեք, եթե կարելի է նման կերպով վերաբերվել քաղաքականությանը, ուրեմն ամեն ինչ կարելի է։ Մայնեսը իշխանություն կվերցնեք, կազմեք այդ մասը։ Ես չեմ կարծում, որ դրա հնարավորություն լինելու է իրենց մասով։ Զարուհի Պոստանջանը Ծառուկյանի դեպքում նույնը, ժամանակը կգա կտեսնեք։ Էլի հնարավոր չեք համարում։ Ուրեմն այդ երկու ուժերի հետ կապված ես չեմ լսել որևէ ընդդիմադիր ելույթ։ Դուք ելույթները մի հատ լսեք, այդ մարդիկ ինչ են ասում, ինչ են ուզում, կարող իմանալ։ Ես չգիտեմ, ընդդիմադիր ելույթ ես չեմ լսել։ Հիմա թող ծրագիրներ կասնենք իմանանք։ Այսինքն որն է իրանց մոտեցումները կամ մյուս ուժերի հետ կապված, կապ չունի։ Եվ ցանկացած ուժ պետք է ասի ինքը ինչով է տարբերվում գործող իշխանությունից։ Այսինքն ինքը ինչ է ուզում, որ տարբերվում է իշխանության մոտեցումներից։ Եթե մոտեցումները նույնն ավակի ասում են մենք կան կանենք, իմ համար տարբերություն չկա։ Այսօր այն իշխանությունը անում է, ինչ որ անում է։ Եթե տարբերություն կա արտաքին քաղաքական, ներքին մոտեցումներ, կոռուպցիայի դեմ պայքար, Հայաստանի մոդելի ձևակերպման հետ կապված, ինչպիսի պետություն ենք ուզում ենք ունենալ։ Այդ ժամանակ ես կտեսնեմ այլ ընտրանք։ Ես հիմա այդ այլ ընտրանքը չեմ տեսնում։ Բոլորին էլ հարգում եմ մեր գործընկերներին, ընդդիմության, ոչ իշխանության կապ չունեմ։ Շատ ջերմ նորմալ հարաբերություններ ունեմ, բայց պետք է մենք մի բան ֆիքսենք։ Պետք է ցույց տանք տարբերությունները։ Տարբերություններ կլինեն, այդ տարբերությունները կհամընկնեն մեր տարբերությունների հետ։ Այո, կարող ենք համագործակցել։ Չեն համընկնում, ուրեմն չեն կարող համագործակցել։ Այստեղ երկու կարծիք չի։ Զարուհի Պոստանջանը կընդգրկվի ելքում, թե իր հետ բանակցություն։ Գիտեք, Զարուհի Պոստանջանը իմ ընկերն է, մեր հարգարժան գործընկերն է։ Մենք բազմիցս նշել ենք, որ մենք առաջարկություն ներկայացրել ենք, մենք շատ հարգում ենք նրա որոշումը, եւ նա այդ առաջարկությանը չի պատասխանել, եւ պարզ է, որ ժառանգությունում ծանր իրավիճակ է, եւ մենք դա հասկանում ենք։ Մենք հասկացողությամբ ենք վերաբերվում նրա որոշումը։ Պարոն Մարուկյան, ձեր հայտը, այսինքն միայնակ մեծամասնություն ձևավորելն է հիմա, այսպես է գնում։ Ուրեմն մեր հայտը առաջին հերթին իշխանապահություն անելն է։ Դա
ծրագիրն է մաքսիմում։ Նվազագույն ծրագիրը, եթե դա չստացվի։ Ուրեմն մենք լինելու ենք հակակշիռ 6-րդ գումարման ազգային ժողովում, եւ այլևս երբեւե չի լինելու այնպիսի քվեարկություն, որ 7 հոգի դեմ լինի կարևորագույն արտաքին քաղաքական, դեպքում ներքին քաղաքական որոշումներ կայացնելու ժամանակ։ Այդ ժամանակեր, որ երևաց, որ խորհրդանում դիսբալանս կա։ Նվազագույնը մենք պետք է հակակշիռ լինենք, առավելագույնը իշխանություն։ Սա է մեր ծրագիրը։